Պարոն Կարապետյան, վերջին նամակը, բաց նամակը, որը վարձվել է ստեղծված կոնտակտի կողմից, արդյոք ուսումնասիրվել է եւ ինչ արձագանք Վաշնական արձագանքը այս մասով հրապարակվել է, որ Նարեկ Մանթաշյանը ազատվել է իր սեփական դիմի անձով։ Բայց անառուջ մտնոլորտ է ստեղծված ԱՊՑ-ում եւ նա պայմանավորում են ձեր անձով, որովհետեւ վայելում է Կարեն Կարապետյանի հովանավորչությունը։ Եթե չեմ սխալվում, նաեւ ազգակցական կապեր չի ունենք։ Որևէ անառողջ մտնոլորտի մասին խոսք չի կարող լինել մեկ մարդու սուբյեկտիվ կարծիքի պատճառով։ Ծառայությունում բոլոր գործընթացներն իրականացվում են միայն եւ միայն օրենքի շրջանակներում եւ օրենքի պահանջներին համապատասխան։ Եվ ես շատ ուրախ եմ, որ մարդիկ հնարավորություն ունեն արտահայտելու իրենց տեսակետը, բայց այնուամենայնիվ վերջին շրջանում արտահայտված տեսակետերը եւ հնչեցված ապատեղեկատվությունը մեր կողմից լավ չի գնահատվում եւ մենք ուզում ենք դիմենք դատարան, որպեսզի իրավական դաշտում խնդրին տանք համապատասխանություն։ Կարեն Կարապետյան աշխատակցի դեմ կապեր ունեք։ Որևէ ազգակցական կապ չունեմ Կարեն Կարապետյան։ Ազգակցված դոկումենտները ինչ համար է դառնում։ Որտեւ ապատեղեկատվություն են տարածում ծառայության գործունեության վերաբերյալ, որովհետև ապատեղեկատվություն են տարածում ծառայության գործունեության վերաբերյալ եւ առանձին դրույթներ, որ իրենք մեկնաբանում են, չեն համապատասխանում իրականությանը։ Սննդի անվտանգության տեսանկյունից, հա, այսօր ինչ աշխատանքներ են իրականացվում եւ ինչ հայտնաբերումներ։ Սննդի ամթերքի անվտանգության մասով իրականացվում է բավականին ծավալուն աշխատանք, իրականացվում է աշխատանք ուրեմն տարբեր ոլորտներում սննդամթերքի անվտանգության բնագավառի արտադրություններում, կատնամթերքի վերամշակման ընկերություններում, պահպաղակ արտադրող ընկերություններում, որոնք որ տարաբնույթ են եւ տարբեր են, իրականացվում է բուսասանիտարական մոնիտորինգը, կատարվում անասնաբուժյա սանիտարական եւ կենդանական ծակման ապրանքների մասով հսկողություն, ակտիվ աշխատանքներ են տարվում սպանդանոց պարտադիր սպանդանոցային մորթի անցման ուղղությամբ համաձայն կառավարության կողմից հաստատված որոշմամբ ժամանակացույցի, ներդրվում են տրանսպորտային միջոցների սանիտարական անձնագրերի մեխանիզմները հաց եւ միջ տեղափոխող տրանսպորտային միջոցների համար, որոնք համաձայն ժամանակացույցի պետական գնումներով պարտադիր է սեպտեմբերի 1-ից Երևան քաղաքում, եւ մոտ ժամանակներս մենք այդ ուղղությամբ բավականին ակտիվ մեդիա արշավ իրականացնենք։ Պարոն Կարապետյան, վերջերս Շիրակի մարզի ծաղկուտ համայնքում ես խնդրում եմ հետո քանի սպանդանոց կա կառուցված արդեն, հա, քանի ներկայումս ծառայության տեղեկատվական բազայում, ծննդի շղթայի օպերատորների բազայում գրանցված է 15 սպանդանոց։